Armenia Premium-ը ներկայացնում է։ Ես որ փոքր էի ասում էին մեծերը, մի հատ նրանք ռուսը ինչ է ասում, ինձ միշտ թվացել է որ ռուսը մի հոգի է, ու պիտի տեսնենք ինչ է ասում, տենց էլ անենք։ Հետո երբ ես մեծացա, հասկացա որ ճիշտ էր թվում ինձ փոքր ժամանակ։ Այդ ինչ ասելու բան է։ Չես խմեմ գոնե չխկասրա։ Ոնց որ ասես, չես քնեմ գոնե խռասրա։ Չես ուտեմ գոնե ճպճպասրա։ Չես բանը վեկա շվսրա ծապտուր։ Ես շատ եմ հիշում մեր դպրոցը, հատկապես հիշում եմ մեր դպրոցի բուֆետը եւ մեր բուֆետի պերաշկիները։ Այմեր ոնց որ մատրիցա ֆիլմի մեջի հալվող գթալը լինեին։ Այսպես մեջը բան չկար, ասես մի երկու րոպե նայեմ, մեկ իմպոտենտ պերաշկիներ էլի։ Սեբա Մաշա, չես ուզում մեր սայթերը միացնենք։ То есть им Facebook-ն ու քո одноклассника։ Բայց որոշեցի կատակիտամ, ասում եմ, դե կյանքս քո անունը Թաթուլա, իմ անունը Մաշա, որ միացնենք լինելու է Թամաշա։ Պետք է քեզ 100 տարի մնա։ Կամ որ ասում են իմ քաշ ասնա, դե դու գիտես ես ոնց եմ քաշում։ Դրա ոնց չգիտեմ դու ոնց ես քաշում։ Ալեգրովայի համերգը դու չէիր կազմակերպել։ Շատ լավ հիշում եմ, որ իմ տատիկ, իմ շատ սիրելի տատիկը ամեն օր ինձ դպրոց ճանապարհից միշտ ասում էր Հայկ, ես մի հատար ջան, ուշադիր կլինես։ Արա, բայց չէր ասում ինչին ուշադիր լինել։ Ես էլ գնում էի դպրոց, ընկերներս ասում են Հայկ, արի խաղանք, ասում էի չէ, տատին ասել եմ ուշադիր կլինես։ Ինձ ամենաշատ ջղայնացնում այդ ռադիոյի գովազդները, զգացել եք ինչ ձև միշտ սկսում։ Տեսողության այդ խնդիրներ ունեք, հարցով անպայման, ողնաշարի հատվածում ցավեր ունեք։ Երիտասարդ ընտանիք եք եւ չունեք բնակարան, անգնում ես դեպրեսիայի մեջ։ Հասկանում ես, որ ինչքան լավ բան կա չունես, ինչքան վատ բան կա ունես։ Comedy stand up. Այսօր Armenia Premium-ի եթերում։